Հարությունը ցախոտին նախագծի հետ կապված քննարկում եք ունեցել խմբակցությունում եւ կարծես թե շատերը չեն մասնակցել, չի հետաքրքրում նրանց նախագիծը եւ հետո նաեւ խնդիր կա հանձնագլխադասային հանձնաժողովի ընտրության հետ կապված, ինչով է սա պայմանավորված։ Ես հաճախ զարմանում եմ, երբ որ հարցի մեջ արդեն փորձում են լրագրողները պատասխանել այդ հարցին։ Եվ երկրորդը արդեն այդ հարցին, որին դուք փորձեցիք պատասխանել, ինքն փոխարեն պատասխանել եմ ու ասել եմ, որ եղել է քննարկում իմ հրավերով, այնպես ինչպես կլինի շուտով բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության հետ, նաև Լուսավոր Հայաստան խմբակցության հետ մասնակցել են այն պատգամավորները, որոնք որ հարկ են համարել, որ իրենք ասելիք կամ լսելիք ունեն, դրա մեջ ոչ մի վատ բան չկա, եթե բոլորը չեն մասնակցել, որովհետև դա եղել է միջ այս նիստերի միջև ընկած ժամանակահատվածում, մի մասը գործողման են, մի մասը այլ գործերում են, ուրիշ չեմ հասկանում այդ ճանջից փիղ սարքելու մղումները հատկապես լրագրողներին։ Արադ Միրզոյանի հետ պետք է քննարկեի գլխադասային հանձնաժողովի քննարկել եմ եւ փոխվեց պատասխան դեռ չունեմ, կախվածա լինելու ներքին ընթացակարգերից եւ օրենքի օրենքը ինչպես դա թույլ տալիս, դեռ չունեմ դրա պատասխանը, բայց ամեն դեպքում եթե չփոխվի, դա պարզա որ պետքա գնանք տնտեսական հանձնաժողով եւ այնտեղ քննարկենք, ինչպես արդեն ասել եմ նորից դրա մասին։ Պարոն Թորոսյան, շատ չարչերված կարդասիլի թեմայից ինչ ուրիշն կա։ Մոռացել է ճիշտ ասած այդ թեման, հետեւաբար ինքը այլևս չարչակված չի։ Օրակարգում չի այլևս։ Ինչա։ Պատվաստանյութը բոլորի համար պարտադիր դարձնելը։ Եթե հարցը կոնկրետ տակ, կպատասխանեմ, մեր օրակարգում են ցանկացած առողջապահական հարց։ Այսինքն բոլոր տեսակի առողջության վերաբերող հարցերը մեր օրակարգում են, ձեզ կոնկրետ ինչն է հետաքրքրում։ Կոնկրետ գարդասիլի թեման։ Կա ինչ, այսինքն ինչը կոնկրետ։ Ի վերջո բոլորի համար բազմիցս հայտարարվել են, բազմիցս հայտարարվել է, բազմիցս։ Եվ ես զարմանում եմ, որ դուք նորից եք հարցնում, որ որևէ պատվաստանյութ պարտադիր չի որևէ երկրում, եւ Հայաստանում էլ պարտադիր չի եւ չի եղել ու չի լինելու։ Աննախար քաղաքացիները, ՀՀ պարտ քաղաքացիները անակնկալի եկան, երբ իմացան, որ իրենց վճարվող հարկերից նախարարների աշխատավարձը դարձել է 1.5 միլիոն դրամ, թե վարչապետը մեկնաբանեց, բայց այնուհանդերձ ինչու է դա գաղտնի եղել, ինչու որոշումը կառավարության նիստում չի քննարկվել, ինչու դրա մասին ձեր քաղաքական թիմը հարգելի լրագրողներ, եթե ուշադիր հետևենք այն պարզաբանումներին, որոնք որ տրվել են այդ հրապարակումից հետո, այնտեղ հստակ նշվում է, որ եղել է 30%-անոց պարգևատրումային ֆոնդ, որը հաստատվել է ուղիղ անցյալ տարի այս ժամանակ 2019 թվականի բյուջեյում, որը հնարավոր էր ծախսել այդ գերատեսչության ղեկավարի լիազորությամբ, այսինքն հայեցողությամբ, սակայն որպեսզի լինեն համահավասար պայմաններ բոլոր գերատեսչություններում, որոշվել է մի թիվ, որը ընդամենը հաղորդվել է գերատեսչություններին գաղտնի գրության միջոցով, քանի որ պարունակում է ազնական տվյալներ կոնկրետ անձանց ստացող աշխատավարձի վերաբերյալ։ Սակայն բոլոր բարձրաստիճան պաշտոնյաները, նախարար, տեղակալ, գլխավոր քարտուղար, գլխավոր քարտուղարի տեղակալ նույնիսկ ունեն հայտարարագրման պարտավորություն իրենց տարական եկամուտների, որտեղ նշվում է այն աշխատավարձը կամ աշխատավարձին հավասարեցած բոլոր վճարումները, որ ինքը ստացել են տարվա ընթացքում։ Հետևաբար գաղտնի պահելու տարբերակ մեր աշխատավարձի պարզապես չկա։ Եվ խտան հանդիսացավ դա, հիմա դուք լավ աշխատում եք, որ ձեր աշխատավարձը։ Ես միշտ եմ լավ աշխատում։ Ես աշխատում եմ լավ միշտ եւ աշխատելու եմ այդպես միշտ։ Թիմը լավ մասնակցել մեր գրակցել է։ Իհարկե։ Իհարկե ունացամ։ Պարզաբանումների բացումը, պարզաբանումը նաև այդպեսին էր։ Դա գլոբալ պարզաբանում է, որ միշտ խթանը հանդիսանալու մասնավոր ոլորտից լավ աշխատակիցներ ներգրավելուն, եթե այդպեսի կարիք կա կամ եղած լավ աշխատակիցներին պահելու եւ մոտիվացնելու։ Եվ ես կարծում եմ, որ ստեղ որևէ գաղտնիք չկա, որ դա ամենակարևոր գործոններից մեկն է, ամ աշխատակիցների մոտիվացիա եւ լավ աշխատանքի։ Իմ քայլի պատգամավորներից մեկը կարծիք հայտնեց, որ նախարարների կողմից գուցե եղել է աշխատավարձների բարձրացման ցանկություն կամ առաջարկություն։ Դուք նման լավ չհասկացա հարցը։
ինքնալի պատգամավորներից մեկը կարծում է, որ գուցե նախարարները իրենք են հասել բարձրաձայնել, որ աշխատավարձերի բարձրացման կարիք կա։ Ես կարծում եմ, որ այդ խնդիրը միշտ արծարծվել է, այդ ոչ միայն մեր իշխանության օրոք, բայց նաև մեր իշխանության օրոք, եւ կարիք չկար որևէ տեղից այդ խնդիրը բարձրաձայնելու։ Ավելին ասեմ, բարձրացել են ոչ միայն ձեր նշած պաշտոնյաների աշխատավարձերը, այլ մեր անձնակազմի բոլոր աշխատակիցների աշխատավարձերը տարբեր չափերով, որտեղ այդ պարգևատրման ֆոնդի ընդհանրը մի մասն է ծախսվում բարձրաստիճան պաշտոնյաների աշխատարձից, մնացած մասը ծախսվում է մյուս աշխատակիցների վրա, օրինակ մեր վարչության պետերը մեծ մասը ստանում են իրենց ֆիքսված աշխատավարձից կրկնապատիկ, երբեմն եռապատիկ ավել իրենց լավ աշխատանքի համար եւ դիմաց։ Այնպես որ այդ բարձրացումը վերաբերել է հազարավոր քաղաքացիների եւ ոչ թե մի քանի պաշտոնյայի։ Շնորհակալություն։